Վրաստանում ճանապարհատրանսպորտային դեպքերի ժամանակ միայն 9 ամսվա ընթացքում 337 մարդ է մահացել։ Ճիշտ է, անցած տարվա տվյալներից 1.5%-ով պակաս է, սակայն ներքին գործերի նախարարությունում ասում են, որ այս նվազումը բավարար չէ։ Ճանապարհատրանսպորտային վթարների հիմնական պատճառը արագության գերազանցումն է, հաճախ է գրանցվում այնպիսի խախտումներ, երբ ղեկին բջջային հեռախոսից են օգտվել։ Այդ պատճառով նախարարությունը խստացնում է կարգավորումները, ծրագրվում է խելացի տեսախցիկների տեղադրում, նրանց քանակը մինչ տարվա վերջ կհասնի 5000-ի։ Միաժամանակ բարեկային ոստիկանությանը կտրամադրվի հատուկ սարքավորում, այդպես կոչված ռադարներ։ Ապրիլին մենք մեկնարկեցինք ավտոճանապարհային անվտանգության արշավ, ավելին կյանքի համար քարոզարշավը, և այսօր մենք մեկնարկում ենք նրա երկրորդ փուլը։ Սա բարդ միջոցառումների շարք է, որը իր մեջ ներառում է ինչպես օրենսդրական փոփոխություններ, այնպես էլ գործնական վերահսկողություն։ Ոչ միայն Վրաստանում, այլև ամբողջ աշխարհում ճանապարհային անվտանգությունը հսկայական մարտահրավեր է աշխարհի համար։ Ամեն տարի ճանապարհներին 1 միլիոնից ավելի մարդ է մահանում, այս դեպքում ճանապարհային անվտանգությունը յուրաքանչյուր տարի նշվում է որպես առաջնահերթ ծրագիր, Վրաստանում իսկապես նկատվել են առաջընթաց։ Բարեկային ոստիկանությանը տրվել է 9 ռադար, որոնք գործում են այդպիսի հատվածներում, որտեղ չկար ագաչապման խցիկներ, և բարեկային ոստիկանության անձնակազմը օգտագործում է այդ ռադարները, և այդ միջոցով բարեկային ոստիկանությունը հետևում է մեծ արագությամբ երթևեկող տրանսպորտային միջոցներին, ինչպես նաև օտարերկրյա պետական նշաններ ունեցողներին։ Ծրագրվում է կարգավորումների խստացում անգամ օրենսդրական ուղղությամբ, կրկնապատկվում է տուգանքը արագության գերազանցման համար, ինչին կավելանա խելացի տեսախցիկների միավորային համակարգը։ Եթե վարորդը կգերազանցի արագությունը, կրկնապատկված տուգանքի հետ վարորդի միավորները կնվազեն։ Փոխվում է նաև գինով ցած վարորդների տուգանքի համակարգը։ Դրա հետ մեկտեղ, եթե վարորդը 1 տարվա ընթացքում օրենքը կխախտի 2 անգամ, կզրկվի վարորդական վկայականից և 15 օր կազատազրկվի։ Խստանում է վարորդական իրավունք ստանալու կանոնը, կավելանա պրակտիկ քննություն իրական տարածքում։ Օրնագծի մեջ կարևոր նորությունը մոբիլիզացումների գրանցումն է, նշանակվելու է պետական համար, և նրանց տեղաշարժան կարելի կլինի խելացի տեսախցիկներով։ Մասնագետները նշում են, որ միայն կանոնակարգի խստացումը բավարար չէ, և պարտադիր է հասարակության տեղեկացվածության որակի զարգացում։ Իրազեկման քարոզարշավը վարելը շատ կարևոր է, ինչպես նաև օրենսդրական փոփոխությունները։ Եթե այս ամենը իրականացվի օրենքի և կրթության համատեղ աշխատանքով, արաշավն ավելի արդյունավետ կլինի։ Մարտահրավերները կարող են լինել վարորդական իրավունքների վկայականը, այսինքն համապատասխան գիտելիքներով վարորդական իրավունքների վկայական ստանալը, և ցավոք այսօր դա հակառակն է։ Ներքին գործերի նախարարությունը արդեն պատրաստել է փոփոխությունները, այժմ որոշումը պիտի կայացնի խորհրդարանը։